Բարեկամություն, ես Հայաստաննեմ առաջիկա րոպեներին խոսելու ենք կրթության մասին։ Արդեն 3 տարի է հոկտեմբեր ամսին անցկացվում է սոցիալական արդարությունը դպրոցում ուսուցչական համաժողովը։ Համաժողովի կազմակերպիչը Global to Local կազմակերպությունն է, որի գլխավոր նպատակն է նպաստել դպրոցներում անվտանգ միջավայրի ստեղծմանը։ Այդ նպատակին հասնելու համար իրականացվող կրթական ու մշակութային ծրագրերի, այդ թվում ուսուցչական համաժողովի մասին այսօր զրուցելու են կազմակերպության հիմնադիր տնօրեն Իրինա Ալևերտի հետ։ Բարեօր Իրինա, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Իրինա, Global to Local կազմակերպությունը իր առջև դնելով դպրոցներում անվտանգ միջավայրի ապահովման նպատակ, աշխատում է ուսուցիչների, աշակերտների, նրանց ծնողների հետ դպրոցներում դրական մթնոլորտ ստեղծելու, դպրոցական հալածանքը, բուլինգը ճանաչելու եւ կանխարգելելու, սոցիալական արդարությունը խթանելու ուղղություններով, տեղայնացնելով հյուսիսային երկրների, մասնավորապես Շվեդիայի փորձը։ Հայաստանի դպրոցներում միջավայրի անվտանգության, բուլինգի տարածվածության գնահատման համապարփակ հետազոտություններ չկան։ Կան առանձին տարիներին արված փոքր ուսումնասիրություններ, հրապարակված զեկույցներ, որոնք չենք կարող համարել ներկայացուցչական հանրակրթության ամբողջ ոլորտի համար։ 2020 թվականին, երբ որոշեցիք շվեդական փորձը բերել Հայաստան եւ ստեղծել կազմակերպությունը, ի՞նչ խնդիրներ ու կարիքներ էիք քարտեզագրել, որոնք վկայում էին, որ ձեր կազմակերպության ծրագրերը իսկապես անհրաժեշտ են Հայաստանի դպրոցներին։ Իրականում սկսել եմ ոչ թե 20 թվականին, այլ ավելի շուտ։ Փորձ եմ արել համենայն դեպս Հայաստանում ներկայացնել շվեդական ծրագիրը բուլինգի կանխարգելման ուղղությամբ եւ դա արել եմ 2016 թվականին։ Սակայն առաջի պատասխանը բազմաթիվ հանդիպումների եւ պետական եւ միջազգային մարմինների հետ ցույց տվեց, որ ցավոք սրտի դեռ հասունացած չենք այդ ծրագրերը իրականացնելու Հայաստանում, ինչն էր առաջի ցուցանիշը, որ դրա կարիքը կա Հայաստանում, այն էր, որ ինձ ասացին, մենք բուլինգ չունենք դպրոցներում։ Հետևաբար պետք է հասկանալ, որ անհնարին է, որ չլինի բուլինգը դպրոցներում, պարզապես դրա մասին մեր մոտեցումները եւ մեր պատկերացումները դեռ լիարժեք չէին։ Եվ քանի որ Global to Local շվեդական կազմակերպությունը, մենք մեր ծրագրերը սկսեցինք այն երկրից, որտեղ ընդունեցին, որ այո, մեր դպրոցներում կա բուլինգ, այսինքն առաջին մեր նախագիծը իրականացրել ենք Ուկրաինայում 2017 թվականին։ Դրանից հետո բազմաթիվ հանդիպումների արդյունքում վերջապես հաջողվեց ինձ գալ վերջապես համաձայնության, որ այո, մենք ունենք այս խնդիրը դպրոցներում եւ դրա կարիքը կա, եւ թեպետ ոչ մի լայնածավալ հետազոտություններ արված չեն, միևնույն է, պարզ է, որ պատկերը շատ ավելի խորն է, քան իրականում մենք կարող ենք պատկերացնել։ Որքան գիտեմ, կազմակերպության ծրագրերի հիմքում ընկած է բուլինգի կանխարգելման օբյեկտ ծրագիրը։ Ինչի է այս ծրագիրը համարվում բուլինգը կանխարգելելու արդյունավետ գործիք, ինչ մեթոդների սկզբունքների վրա է այն հենվում, եւ արդյոք այդ մեթոդները նույնությամբ կիրառում եք Հայաստանում, թե փորձում եք դրանք տեղայնացնել տեղի սոցիալ-մշակութային առանձնահատկությունները հաշվի առնելով։ Սկսեմ հարցի վերջի մասից։ Իրականին շատ են հարցրում, թե արդյոք շվեդական փորձը կարելի է նույնությամբ իրականացնել Հայաստանում։ Իհարկե, կան որոշ ոլորտներ, որոնք պետք է տեղայնացնել Հայաստանում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ մարդու իրավունքները եւ մասնավորապես երեխաների իրավունքները պետք է նույնությամբ փորձել իրականացնել, չենք կարող ինչ որ բան բաց թողնել, ինչ որ բան փորձել համապատասխանացնել մշակույթին, կարծում եմ այս իմաստով պետք է հստակ հասկանալ, ինչ է երեխաների իրավունքը, իրենց հետ ներկայացնում եւ այդ ուղղությամբ իրականացնել ծրագրերը։ Ինչու հենց շվեդական ուրվեյուս ծրագիրը։ Նախ, քանի որ ես իմ աշխատանքային փորձից ելնելով շատ եմ շփվել շվեդական դպրոցների ծրագրերին, ծանոթ եմ եւ մասնավորապես ուրվեյուս ծրագրին եմ ծանոթ, այդ պատճառով նաև ինքս եմ անցել վերապատրաստումներ ուրվեյուս ծրագրի, եւ բացի դրանից ուրվեյուս ծրագիրը համարվում է լավագույնը աշխարհում, քանի որ Դեն ուրվեյուսը, ում անունով եւ կոչվել է ծրագիրը, շվեդ գիտնական է, որը 40 տարի ավելի շատ, անգամ 74 թվականից սկսել է ուսումնասիրություններ կատարել այս ոլորտում, եւ սկզբում
առաջի ուսումնասիրությունը կատարել է Ստոկհոլմում եւ եւ աստիճանաբար արդեն տարածվել է Նորվեգիայում, Սկանդինավիայում եւ այլ երկրներում։ Այսինքն հիմքում ընկած է լուրջ հետազոտություն, լուրջ մեթոդաբանություն, որը ցույց է տալիս, որ բուլինգի կանխարգելման ծրագրերը իսկապես արդյունք են տալիս, 8-ից 12 ամիսների ընթացքում կարելի է կտրուկ նվազեցնել բուլինգը, եթե ամբողջությամբ այս մեթոդաբանությունը ճիշտ իրականացնել դպրոցներում։ Բացի դրանից համաշխարային տարբեր, իհարկե կան տարբեր ծրագրեր բուլինգի կանխարգելման, բայց հիմքում ընկած է միևնույն է Դեն Ուլվեյուսի եզրույթը բուլինգի վերաբերյալ, եւ շատերը իհարկե հիմք են ընդունում Ուլվեյուսի հետազոտությունները։ Մենք այս շարքի շրջանակում մեկ անգամ արդեն զրուցել ենք բուլինգի մասին, դրա հետևանքները եւ պատճառներն են քննարկել։ Այդ զրույցի կարևոր շեշտադրումներից մեկն այն էր, որ երբ կրթական հաստատության ներսում կա հալածանքի դեպք, այդ դեպքի պատասխանատուն հաստատությունն է։ Եվ հենց հաստատությունը պետք է զբաղվի թե բացահայտմամբ, թե հետագա կարգավորմամբ։ Ոչ թե այն երեխան, ում հալածում են, ոչ թե այդ երեխայի ծնողները, այլ հենց դպրոցը, տնորենը, ուսուցիչները, հոգեբանները եւ այլ։ Բայց ինչպես դուք էլ նշեցիք, շատ հաճախ այդ պատասխանատուները ժխտողական վերաբերմունք են դրսևորում, ասել է թե չեն ընդունում, որ իրենց դպրոցում հնարավոր են բուլինգի դեպքեր, բայց շատ հաճախ էլ ուսուցիչները ուղղակի չեն կարողանում ճանաչել այդ դեպքերը, հասկանալ, որ այ այս կոնկրետ դրվագը կատակ չի, մանկական խաղ չի, այլ հենց հալածանք է։ Ես գիտեմ, որ ձեր կազմակերպությունը աշխատում է մանկավարժների, մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնների մասնագետների հետ, իրականացրել եք վերապատրաստումներ, դասընթացներ, մի փոքր պատմեք մեզ իրականացված աշխատանքների մասին, ինչ է արդեն արվել, ինչ է հիմա արվում, եւ եթե արդեն կան արդյունքներ, ինչպես են այդ ծրագրերը օգնել, որ ուսուցիչները ավելի լավ կարողանան տարբերակել այս երևույթը եւ հասկանան, ինչ անել նման իրավիճակներում։ Սիրով, ինչպես նշեցի, շվեդական Ուլվեյուս ծրագիրը հիմքում է ընկած մեր բոլոր մեր աշխատանքի հիմքում է ընկած, եւ դեռ 90-ական թվականներին Ուլվեյուսի ձեռնարկը թարգմանվել է 25 լեզուներով, եւ իր վերջին գիրքը, ցավոք Դեն Ուլվեյուսը մահացել է 2020 թվականին, բայց իր վերջին թարմացված տարբերակը դեր էլեկտրոնային, առաջինը թարգմանվեց հայերեն, եւ ես եւ Միշա Թադևոսյանը այդ ձեռնարկի հեղինակներն ենք, այսինքն թարգմանության եւ խմբագրման, եւ այդ ձեռնարկի հիման վրա ստեղծեցինք մենք նաեւ մեր վերապատրաստումները եւ անցկացրեցինք ՀՄԿ-ում, ՀՄԿ-ի մանկավարժների համար վերապատրաստողների, եւ այնուհետեւ այս ձեռնարկի հիման վրա նաեւ պատրաստում ենք դպրոցական մոդուլներ, որոնցով ուսուցիչները հնարավորություն կունենան թե օգտագործել այս գիտելիքները, թե պրակտիկայում եւ թե թեորապես։ Ինչ փորձ, ինչ արդյունքների ենք հասել։ Իրականում, ինչպես նշեցիք, շատերը չգիտեն, թե ինչ է իրենից ներկայացնում բուլինգը, եւ մինչեւ հիմա թեկուս, եւ այն, որ մեր ուսուցչական համաժողովների շնորհիվ ուսուցիչները գալիս են եւ մենք իսկ ենք մեր գիտելիքները իրենց հետ, այն, որ իրենք լսում են եւ սովորում են, թե ինչպես ճանաչել բուլինգը, ինչպես կանխարգելել, ես կարծում եմ, որ սա արդեն շատ կարևոր քայլ է, եթե համարենք, որ մի քանի տարի առաջ ընդամենը ինձ ասում էին, որ մեր դպրոցներում բուլինգ չկա, եւ ուսուցիչները ճանաչելով բուլինգը գալիս են, մտնում են լսարան այլ գիտելիքներով, այլ մոտեցումներով։ Եվ բազմաթիվ այդպիսի օրինակներ ենք ունեցել, երբ մենք անգամ փոփոխությունների թատրոնի հետ միասին ստեղծեցինք մի շատ հետաքրքիր ներկայացում, ինտերակտիվ ներկայացում, 3+1 խոզուկները, որը բուլինգի իրավիճակները ներկայացնում դպրոցներում երեխաների համար, եւ երբ մենք ներկայացնում էինք այս ներկայացման ընթացքում, անգամ երեխաները փոխում են իրենց դիրքորոշումը, ուսուցիչները հաճախ ասում են, հա, փաստորեն սա է բուլինգը, իսկ մենք չգիտենք, սա է տեղի ունեցել անցած շաբաթ մեզ մոտ, օրինակ։ Կարծում եմ, իրենք
Այդ գիտելիքները կիսելով արդեն իրենց դպրոցներում շատ մեծ աշխատանք են կատարում։ Իհարկե վերջնական արդյունքների մասին խոսելը դեռ բարդ է, որովհետև պետք է պետական դիրքորոշում այս հարցի վերաբերյալ, որպեսզի կարողանան բոլոր դպրոցները հնարավորություն ունենալ որևէ հակաբուլինգային, բուլինգի կանխարգելման ծրագիր իրականացնեն իրենց դպրոցներում։ Դուք հիշատակեցիք, որ այժմ մշակման փուլում է բուլինգի կանխարգելման ուսումնասիրական ձեռնարկը։ Ինչ կառուցվածքի ունենալու այդ ձեռնարկը և երբ արդեն հասանելի կլինի ուսուցիչներին։ Ձեռնարկի վրա սկսել ենք աշխատել, արդեն 1 տարի ենք աշխատում ենք ձեռնարկի վրա, հուսով եմ մյուս տարի ավարտած կլինենք ձեռնարկը և հասանելի կլինի ուսուցիչների համար։ Շատ կարևոր է, եւ ինչով է տարբերվում այս ձեռնարկը բազմաթիվ այլ ծրագրերից։ Իհարկե Հայաստանում կան նաեւ այլ ծրագրեր բուլինգի կանխարգելման ուղղությամբ, բայց կարծում եմ սա, քանի որ հենց Ուլվեյուսի հետազոտությունների հիման վրա է ստեղծվել այս ձեռնարկը, շատ կարևորում ենք այդ համապարփակ մոտեցումը, երբ դիտարկում ենք ոչ միայն երեխան, պարզապես երեխային, այլ մոտեցումները 3 մակարդակի վրա են՝ դասարան, դպրոց, անհատական մոտեցում, և մենք նաև կարծում ենք, որ շատ կարևոր է, կարևորում ենք նաև համայնքի դեր այս ամենում, որովհետև դպրոցը դա հասարակության մի փոքր մոդել է, որտեղ եթե կարողանանք այդ խնդիրները լուծել, սովորեցնել երեխաներին, թե ինչ է նշանակում միմյանց հարգել, անգամ եթե կարող եք տարակարծիք լինել, բայց չվիրավորել, թվում է, թե շատ հասարակ բաներ են, բայց իրականում շատ բարդ է սրան գալ և կարողանալ այդ փոքր մոդելը հասարակության մեջ իրականացնել, այսինքն դարձնել հասարակության ապրելաձև, որը, և կարծում եմ, հասարակության խնդիրները գալիս են ցավոք մեր դպրոցից և մանկությունից, երբ մեզ մեծահասակները չեն սովորեցրել, որ հիմքում հարաբերությունների երեխաների դա հիմքում ընկած է հարգանքը և միմյանց մասին հոգատար լինելը։ Սատավիրինա, Global to Local կազմակերպության գործունեության ուղություններից մեկը ուսուցողական ֆիլմերի ստեղծումն է, որոնք արդեն առավելապես հենց աշակերտներին են ուղված, օգնում են նրանց կողքից նայել իրենց ծանոթ իրավիճակներին և տեսնել իրենց որոշումների հնարավոր հետևանքները։ Այդպիսիք են գրադարանում, ճաշարանում ֆիլմերը և որոշում ինտերակտիվ ֆիլմը։ Վերջինս դեռևս հասանելի չէ բոլորին, բայց եթե չեմ սխալվում, այն դպրոցները, որոնք ցանկացել են ցուցադրել ֆիլմը, ստացել են ֆիլմը և արդեն ավելի քան 200 դպրոցների աշակերտներ դիտել են այն։ Այսօր մենք իհարկե չենք պատմի ֆիլմի մասին մանրամասներ, բայց կա մի կետ, որի մասին անպայման ուզում եմ խոսենք։ Երբ ես ինքս ֆիլմը դիտեցի, առաջին բանը, որ նկատեցի, այն էր, որ ներկայացված իրավիճակների գլխավոր հերոսը, որի որոշումից կախված էր այդ իրավիճակի հանգուցալուծումը, ոչ հալածանքի ենթարկվող երեխաներ, ոչ էլ հալածող երեխաներ, այլ մի երրորդ աշակերտ, որը կարծես թե ոչ մի ուղիղ առնչություն այդ իրավիճակներին չուներ։ Ինչու եք ֆիլմը այդպես մտածել, ինչու եք ներկայացնում երրորդ կողմի դիտանկյունից։ Շատ կարևոր է հասկանալ, թե բուլինգը իրենից ինչ երևույթ է ներկայացնում։ Մենք հաճախ խոսում ենք բուլինգի շրջանակի մասին, որտեղ պատկերված է կենտրոնում այն երեխան, որին հալածում են կամ բուլինգի են ենթարկում, և այն բոլոր դերակատարները, որոնք շրջապատում են այդ երեխային, կամ մի խումբ, որը ենթարկում է բուլինգի այդ երեխայի, կան երեխաներ, որոնք փորձում են օգնել, բայց մեծ մասը, մոտ 90% երեխաների պասիվ դիտորդներն են, որոնք շատ անտարբեր են այդ երևույթի հանդեպ։ Երբ ասում են, որ բուլինգը ընդամենը մի քանի հոգու խնդիր է, ոչ, իրականում, եթե դպրոցում և դասարանում կա անգամ 1 դեպք, դա նշանակում է, որ բոլորն էլ ընդգրկված են այդ երևույթի մեջ, որովհետև անտարբերությունն էլ, երբ մենք որևէ խնդրի հանդեպ չունենք վերաբերմունք կամ չենք փորձում օգնել, դա մեր մեջ անտարբերություն է սերմանում և ցավոք
նաև հետևանքներ է ունենում կյանքում։ Երբ մենք խոսում ենք բուլինգի հետևանքների մասին, չի կարելի մոռանալ, որ այդ հետևանքները նաև այդ պասիվ դիտորդներին են վերաբերում, ոչ միայն նրանց, ում հալածում են կամ ովքեր ենթարկում են բուլինգի մյուսներին։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք այն երեխաներին եւ առհասարակ այն մարդկանց, ովքեր պարզապես կողքից են նայում, թե ինչ է տեղի ունենում, իրենք այդ խիզախությունը եւ գիտելիքը ունենան, ինչպես կանխարգելել եւ կանգնեցնել բուլինգը այդ տվյալ պահին։ Դրա համար մեր հերոսը, ֆիլմի հերոսը, պարզապես մի երեխա է, որը կարող է հայտնվել նման իրավիճակում կողքից դիտելով եւ իրենից իսկապես շատ բան է կախված։ Արդյոք լուծում կգտնենք մյուսին օգնելու համար, թե արդյոք ավելի ծանր հետևանքների կբերի այդ իրավիճակը։ Երբեմն անգամ ասում են, որ շատ ծայրահեղ իրավիճակներ ենք ներկայացրել մեր ֆիլմում, այնուամենայնիվ կարծում եմ, որ նման իրավիճակների մասին պետք է խոսել։ Եվ երբ մենք տեստավորում էինք ֆիլմը մի քանի դպրոցներում, երեխաներին հատուկ այդ հարցը տվեցինք. արդյոք նման իրավիճակները ձեզ համար շատ ծայրահեղ են թվում, թե ոչ, իրենք ասացին, որ ոչ, սա հնարավոր է, եւ իրենք երեխաներն են գիտակցում, որ հնարավոր է շատ դժվար իրավիճակում հայտնվեն այն երեխաները, որոնց հալածում են։ Ֆիլմի իրավիճակներից մեկում ճիշտ որոշումը մեծահասակին դիմելն էր։ Հայաստանի դպրոցներում մեր երեխաների շրջանում այնքան էլ ընդունված չէ ներքին խնդիրներին խառնել մեծահասակներին։ Սա չի համարվում լավ երևույթ, եւ մեծահասակներն էլ իրենք էլ պնդում են հաճախ, որ երեխաները պետք է սովորեն իրենց պրոբլեմներն ինքնուրույն լուծել, որովհետեւ դա կոփում է նրանց եւ պատրաստում իրենց հետագա կյանքին։ Արդյոք այն դպրոցները, որտեղ ֆիլմը ցուցադրվել է, արձագանք տվել են ձեզ, որ այս որոշումը երեխաներին այնքան էլ դուր չեկավ, կամ առհասարակ ինչպես է ֆիլմը ընդունվել, ինչ արձագանքներ են եղել։ Մեծահասակներին դիմելը կամ չդիմելը, դա կարծրատիպերից մեկն է, որ չի կարելի դիմել, կամ երեխան ինքնուրույն պետք է կոփվի, եւ դա բնական ընթացք է հասունացման։ Նման կարծրատիպեր շատ կան, բայց ինչպես դուք մեր զրույցի սկզբում նշեցիք, շատ կարևոր է, որ մեծահասակները պատասխանատվություն կրեն անվտանգ միջավայրի համար դպրոցում։ Դրանք դա վերաբերում է դպրոցի ամբողջ անձնակազմին։ Երբ օրինակ շվեդական փորձով մենք կիսվում ենք, մենք պատմում ենք, որ ամբողջ դպրոցը, անգամ պահակը կամ խոհարարը, բոլորը պետք է անցնեն այս վերապատրաստումը, որովհետև յուրաքանչյուր մեծահասակ դպրոցում պետք է տեղյակ լինի այս ծրագրից եւ անհրաժեշտության դեպքում կարողանա օգնել երեխային։ Երեխաները կարծում են շատ հաճախ, որ մեծահասակին դիմելը այնքան էլ ճիշտ որոշում չի, եւ այստեղ իհարկե մեր մեծահասակների սխալն է, որ մենք իրենց այդպիսի թե օրինակ ենք ծառայում, երբեմն ասելով, դե գնա դու քո հարցերդ ինքդ լուծիր, կամ գուցե այդ վստահությունը չենք ներշնչում եւ չենք ստեղծել այն իրավիճակը ջերմության մտնոլորտը, որպես իրենք հանգիստ կարողանան իրենց խնդիրները մեզ հետ կիսել։ Դա մեր խնդիրն է իրականում։ Ինչ վերաբերում է երեխաներին, իրենք հիմնականում ընտրում էին գնամ խառնվեմ տարբերակը, ոչ թե մեծահասակին դիմելը։ Շատ քչերն էին անտարբեր, դա էլ է հետաքրքիր ցուցանիշ, բայց այդ պատասխանը գնամ ինքնուրույն լուծեմ այդ հարցը, նույնպես շատ բան է ասում մեր մշակույթի մասին, որտեղ մենք գուցե ինքնուրույն սովորենք մեզ վրա վերցնել պատասխանատվություն եւ հարցեր լուծել, ոչ թե դիմել մեծահասակին։ Այս իմաստով կարծում եմ ֆիլմը եւ ֆիլմի հարցերը եւ պատասխանները նույնպես արտացոլում են այն արժեհամակարգը, որը մենք ունենք հասարակության մեջ, այսինքն շատ անձնավորված է մեզ մոտ ամեն ինչ, ոչ թե
գաղափարները եւ համակարգն է որոշում կայացնում եւ պատասխանատվություն կրում այլ անձերը։ Ֆիլմի միջոցով մենք նույնպես փորձում ենք ցույց տալ, որ անվտանգ եւ ապահով դպրոցը դա համակարգի եւ մեծահասակների պատասխանատվությունն է, ոչ թե երեխայի։ Շատ լավ, մեր զրույցի սկզբում ես խոսեցի ուսուցչական համաժողովի մասին, արդեն 3 տարի է իրականացվում է սոցիալական արդարությունը դպրոցում համաժողովը։ Առաջին 2 համաժողովները կայացան Երևանում, այս տարի մեկնում եք Գյումրի եւ Կապան։ Ինչպես առաջացավ համաժողով անցկացնելու միտքը, ինչ խնդիրներ էիք փորձում այդ համաժողովի միջոցով լուծել։ Առհասարակ մեր առաջին ծրագրերը վերապատրաստում է հիմնականում բուլինգի կանխարգելման ուղղված, բայց հետո հասկացանք, որ սոցիալական արդարությունը դպրոցում ավելի լայն է, բացի բուլինգից կարելի է դիտարկել բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք կան դպրոցում եւ որոնց մասին պետք է խոսել։ Եվ շատ ուրախ եմ, որ Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամի ներկայացուցիչները նույնպես կիսում էին մեր գաղափարները եւ միասին կարողացանք կյանքի կոչել այս հետաքրքիր գաղափարը։ 2 տարի անընդմեջ Երևանում էինք անցկացնում համաժողովները եւ գալիս էին տարբեր մարզերից, շատ հեռավոր մարզերից ամեն օր գալիս էին մասնակցելու, դրա համար որոշեցինք, որ այս տարի պետք է մենք գնանք մարզեր, եւ առաջին անգամը չի, որ մենք Գյումրիում անցկացնում ենք ծրագրեր, ունեցել ենք նաեւ բուլինգի կանխարգելման հանդիպումներ ուսուցիչների հետ այս տարվա փետրվարին, եւ հիմա ներկայացնելու ենք տարբեր թեմաներ համաժողովի ժամանակ, խոսելու ենք թե գենդերային հարցերից որպես սոցիալական արդարության մի մաս, թե ուսուցիչների առաջնորդության մասին, իրենց դերը, թե դիաբետ ունեցող երեխաների կրթությունը ինչպես է ապահովում, իրենց իրավունքները ինչպես են ապահովում։ Այսինքն շատ ծավալուն են թեմաները։ Իրինա, համաժողովի ընթացքում բացի խոսնակների ելույթներից լինում է նաև մշակութային ծրագիր, երաժշտական համարներ, ներկայացումներ եւ այլն։ Եվ առհասարակ դպրոցում անվտանգ միջավայրի եւ բուլինգի մասին դուք հաճախ խոսում եք նաեւ արվեստի լեզվով։ Խոսքի մեջ հիշատակեցիք 3+1 խոզուկներ ինտերակտիվ ներկայացումը փոքրերի համար, դրամատիկական թատրոնում բեմադրված Չուչել ներկայացումը, իրականացրել եք նաեւ Մենք կանք պարային ներկայացումը։ Ինչպես են այս նախաձեռնությունները ընդունվում եւ ինչպես ու որքանով է արվեստը լրացնում կրթության բացերը եւ նում վերհանել այս խնդիրները։ Շատ կարևոր է բարդ թեմաները հասարակությանը հասցնել նաև մշակույթի միջոցով, որովհետև մշակույթը նաև զգացմունքներ է առաջացնում, եւ անգամ Չուչելի ներկայացումից հետո բազմաթիվ արձագանքներ եղան, երբ հանդիսատեսը կիսում էր, շատերը կիսում էին Facebook-ում իրենց ապրած տարիները դպրոցական եւ ասում են, ապաստորեն սա բուլինգ էր, այն ինչ տեղի էր ունեցել դպրոցում, այսինքն հնարավորություն ենք տալիս մարդկանց մշակութի միջոցով ավելի խորքային ապրել այդ խնդիրները, հասկանալ այդ խնդիրները եւ գուցե դրա լուծումը գտնել։ Ինչպես նշեցիք, փոփոխությունների թատրոնի հետ միասին ստեղծել ենք 3+1 խոզուկները եւ ցույց ենք տվել ներկայացումը տարբեր մարզերում։ Շատ հետաքրքիր գործիք է թատրոնը, գիտեք, ընթացքում, հենց ներկայացման ընթացքում են երեխաները փոխում իրենց վերաբերմունքն ու կարծիքը։ Ամենասկզբից երեխաները շատ հաճախ ասում էին, դե այդպես էլ պետք է լինի, չէ՞, որ ուժեղը պետք է հաղթի այս իրավիճակում։ Աստիճանաբար, երբ իրենք հնարավորություն էին ունենում մասնակցել եւ փոխել սցենարը, դրա համար է կոչվում ինտերակտիվ թատրոն, վերջում հասկանում են, որ չէ, իրականում պետք է իրենք օգնեն այն երեխաներին, որոնք գուցե միայնակ են, որոնց ուրիշները գուցե ճնշում են, եւ կարծում եմ սա ավելի ազդեցիկ գործիք է, քան միայն կրթությունը։ Կրթությունը մշակույթի հետ միասին շատ ավելի լավ արդյունքներ է տալիս։ Կուզեի ամփոփենք մեր զրույցը հետագա ծրագրերի մասին խոսելով, թե կրթության և թե մշակույթի ոլորտում ինչ նոր նախաձեռնություններ եք իրականացնելու։
Մեր ինտերակտիվ ֆիլմը, որը մենք նկարահանել ենք երեխաների համար, շատ մեծ արձագանք ստացավ թե ուսուցիչների, թե աշակերտների կողմից, եւ կարծում եմ, որպեսզի բոլորը մասնակից լինեն այս ինտերակտիվ փորձին, պետք է նաեւ ուսուցիչները իրենց ֆիլմը ունենան, ծնողները իրենց ֆիլմը ունենան, որպեսզի իրենք էլ կարողանան ֆիլմի միջոցով այդ գիտելիքները ձեռք բերել։ Շատ հաճախ մենք կենտրոնանում ենք, եթե դպրոցի մասին է խոսքը, ուսուցիչների վրա, բայց չպետք է մոռանալ, որ ծնողներն են մեծահասակներ, որոնք շատ մեծ դեր ունեն երեխաների կյանքում։ Ծնողները նույնպես գիտելիքների կարիք ունեն հասկանալու, թե ինչպես կանխարգելել բուլինգը դպրոցում, որովհետև շատ հաճախ ինչպես են վարվում հայ ծնողները, եթե ինչ-որ մեկի երեխա ինչ-որ մեկը վիրավորել է, անպայման ծնողը փորձում է այդ հարցը ինքնուրույն լուծել։ Իսկ մենք մեր ծրագրերի եւ շվեդական փորձի օգնությամբ փորձում ենք փոխել այդ վերաբերմունքը, որովհետև եթե այդպես յուրաքանչյուր ծնող փորձի միջամտել դպրոցի աշխատանքներին, ցավոք արդյունքը բացասական կլինի։ Ծնողները պետք է սովորեն երեխաների հետ խոսել դպրոցից դուրս, իսկ դպրոցում այդ դերը պետք է կատարեն ուսուցիչները։ Դրա համար կարծում եմ մեծահասակների համար ինտերակտիվ ֆիլմ ստեղծելը մեր հաջորդ կարևոր քայլերից մեկը կլինի։ Այս տարի ամռանը նաև հայտարարել ենք սոցիալական ֆիլմերի մրցույթ բուլինգի թեմայով երեխաների համար, եւ արդյունքում ստացել ենք բազմաթիվ ֆիլմեր տարբեր մարզերից։ Մրցույթի արդյունքները ամփոփելու ենք Գյումրիի համաժողովի ժամանակ եւ ներկայացնելու ենք հաղթողներին։ Շատ հետաքրքիր է, թե ինչպես են հենց երեխաները փորձում լուծումներ գտնել իրենց ստեղծագործական աշխատանքի միջոցով, լուծումներ գտնել տարբեր բուլինգի իրավիճակների համար։ Եվ կարծում եմ հետագայում մենք նմանատիպ մրցույթներ կունենանք, եւ հուսով եմ, որ ավելի շատ երեխաներ կմասնակցեն այս ծրագրերին։ Շնորհակալ եմ Իդինա հետաքրքիր զրույցի համար, հաջող ընթացք բոլոր ապագա նախաձեռնություններին։ Շնորհակալություն Հայաստան։